Վստահ եմ, գիտեք, որ Հայաստանի արտաքին պարտքը Փաշինյանի կառավարման ընթացքում կրկնապատկվել է։ Երբ հարցնում են՝ ինչ ես արել այդ 8 միլիարդ դոլարը, ասում է՝ զենք եմ գնել։ Հավատո՞մ եք։ Ինքն ա զենք կրել, չէ՞ ծախել։ Ինչ գիտեմ ես, շատ գիտեմ ես։ Դժվար, ուրա։ Բանակը հեչ արել, զենք ինչին ա պետք է։ Բանակ կա, որ զենք առնի։ Մեզ վաղտամ են զենք էլ ունին, եթե տրկցրել չին, ծախել չին, դավաճանել չին։ Այնքան բաներ են ասում, շատ բան խոսք են տալիս, ոչինչ բան էլ առաջ չի գնում։ Հեսա 50 տարի աշխատում եմ, ես այն վախտել եմ աշխատել, մեջտեղին էլ մինչև հիմա էլ ամենավատ վիճակը հմիացավ այդ օրը։ Ամենավատ վիճակը։ Ոչ, ոչ։ Ուրա զենք։ Չտեսանք, որտեղ օգտագործեց։ Ուրա, ցույց կտար, չէ՞, մի պարատ կաներ, ինչ որ մի բան կաներ, կկազմակերպեր, ցույց կտար։ Խաբում ա ժողովրդին։